տան տեղափոխման հետ ժամացույց չունենք ու որոշեցինք, որ մենք պատրաստենք։ Ինտերիերին համապատասխան կամոյի պատրաստած առաջին ժամացույցին ծանոթ բարեկամների արձագանքն այնքան ոգևորիչ էր, որ տան հետնամասը բարեկարգեց ու փոքրիկ աշխատանոց սարքեց։ 2020-ին արդեն ինձ միանում է քույրը, Ստաթևիկը, որից հետո արդեն իրան վերածում ենք բիզնեսի։ Հիմնականում աշխատում ենք փայտով, երկաթով, նրբաթաղտակով։ Տնտեսագիտությունից փայտարվեստ անցումը կամոյի համար հեշտ էր, քանի որ փայտի հետ աշխատելու նրբությունները դեռ դպրոցական տարիներին վարպետ պապիկներ փոխանցել։ Ընդհանրապես հետաքրքրություն է փայտի հետ աշխատելը։ Զուտ ժամացույցները եղել են սկզբնական գործի հիմքը, հետագայում ժամացույցների հետ նաև պլանավորում ենք ուրիշ արտադրանք արտադրել։ Այսպես կողքի նստած քույրու եղբայրը արդեն 60 մոդել է նախագծել փայտի ու մետաղի համադրությամբ։ Մոդելների ձևը հիմնականում մենք ենք ընտրում, նույն իհարկե շատ դժվար է նոր մոդել պատրաստելը, հիմնականում նենց է լինում, որ ոնց սկզբից գծագրել ենք, նույն ձևով չի ստացվում։ Ժամացույցները սկսել են վաճառել 3 տարի անց, ասում է հեշտ չէ օրերով աշխատելուց հետո բաժանվել այս գործերից, հիմնական վաճառքը տեղական շուկայում է, թեև արտահանման ուղղությամբ ակտիվ աշխատում են։ Ունեցել ենք շատ դեպքեր, որ հենց մեր հայրենակիցներն են գնել ու տարել են այլ երկրներ, իրենց հետ ինչ-որ Ամերիկա, Ֆրանսիա, բայց հենց ուղված, որ արտահանում անենք ինչ-որ քանակով, այդ ուղղությամբ ներկապային աշխատանքներ ենք իրականացնում։ Վաճառքի նոր շուկաներ գտնելու ու կայուն բիզնեսի կարողություններ ձեռք բերելու համար Տաթևը մասնակցել է ՀԲՄ կին ձեռներեցներ ծրագրին։ ՀԲՄ կին ձեռներեցներ ծրագիրը տվեց գիտելիքի ահռելի պաշար, սկսած ֆինանսական գրագիտությունից մինչև սոցիալական մեդիա մարքեթինգ, և բացի գիտելիքից տվեց կապերի, նոր ծանոթությունների հնարավորություն։ Այժմ մտածում են մեծ արտադրամաս հիմնելու, նոր հաստոցներ ձեռք բերելու հայկական էլեմենտներով փայտից այլ իրեր պատրաստելու ուղղությամբ։ Մոտ 1 ամսից կթողարկենք նոր մոդելներ, որոնք լինելու են հայկական զարդանախշերով։ Ծաղկանուշ Միրզյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։